Մենք տվելենք իշխանությունը, մենք կոմունիստական կուսակցությունը ոչ թե ցկտում է իշխանապողության, իհարկե, եթե իշխանապողությունը կնպաստի հանրապետությունում միջակայքը բարելավել, նաև մենք կնանք, բայց մեր նպատակն է համակարգային փոփոխություն անել հանրապետությունում։ Մենք հասնել ենք իշխանությունը, մենք էլ կլինենք։ Ասում են Հայաստանը մի մարզն է դառնալու Ռուսաստանի ժողովրդի մեջ, տենց տակնապ կա։ Ժողովրդի պապասակն է, հանրապետությունը խորհրդային իշխանության օրոք անկախ էր, ուներ իրեն բոլոր ատրիբուտները, եւ դրոշը, եւ գերբը, եւ ամեն ինչը, իրեն յուջել։ Հանրապետությունում այնքան է կառուցվել խորհրդային իշխանության տակ, եւ եթե քիչ է կառուցվել, դա ուրեմն ժողովրդը քիչ է աշխատել։ Իսկ ինչ մնում է հիմա, մենք հիմա ունենք դեմոկրատական սուվերեն հանրապետություն, որը շատ ճիշտ համագործակցում է Ռուսաստանի եւ նախկին միության բոլոր այդ թվում Եվրոպայի